Բարև ձեզ, Իրավունք TV-ի եթերում լուրերն են։ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է դատապարտել Բաքվի ջարդերը որպես ցեղասպանություն։ 1990 թվականի հունվարի 13-ից 19-ը Ադրբեջանի մայրաքաղաք Բաքվում հայ բնակչության նկատմամբ իրագործվել է պետական իշխանությունների կողմից կազմակերպված զանգվածային կոտորած, էթնիկ հողի վրա իրականացված բռնություններին զոհ են գնացել հարյուրավոր հայեր, թալանի ու բռնագրավման է ենթարկվել հայերի ունեցվածքը։ Ֆիզիկական ոչնչացման անմիջական սպառնալիքի ներքո Բաքվի քառորդ միլիոն տեղահանված հայությունը որպես փախստական բնակություն է հաստատել աշխարհի տարբեր երկրներում։ Թեմայի շուրջ լրագրողների հետ հանդիպմանը խոսել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների նախկին պաշտպան Լարիսա Ալավերդյանը։ Տեղի ունեցածը Ադրբեջանի պետական մակարդակով կազմակերպված էր ընդդեմ տեղի հայերի։ Միայն ազգային պատկանելության որակով ոչնչացրել են, ինչքան կարողացել են։ 400-500 մարդ սպանվել է, մնացածների մասին էլ չենք ասում, թե ինչի են ենթարկվել, որովհետև կա ՄԱԿ-ի կողմից 1948 թվականի դեկտեմբերի 9-ին ընդունված կոնվենցիան, որը կոչվում է ցեղասպանության կանխարգելման և դրա պատժի մասին կոնվենցիա։ Այնտեղ 5 կետով նշվում է, թե ինչ հանցագործության համար կարող են կանչվել պատասխանատվության։ Հայաստանում մենք չունենք որևէ փաստաթուղթ, որը ճանաչում է սկսած 1988 թվականի Սումգայիթի բնակավայրերում այսպիսի գործողությունները եւ այն որակում է որպես ցեղասպանություն, ասել է Ալավերդյանը։ Ուզում եմ հարցնել, այդ ի՞նչ է փոխվել։ Եթե մենք Արցախին վնաս հասցնենք, ապա կվնասենք ամբողջ հայությանը, սա պետք է բոլորը հասկանան։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասաց Հայաստանի դեմոկրատական կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանը։ Մենք անհանգիստ ենք, թե այդ ինչու երջանկացան Ալիևը ու Մամեդիարովը։ Չլինի նրանք հրաժարվել են տարածքներ պահանջելուց, հրաժարվել են Երևանը գրավելուց, թե Սաֆարովները պատժվեցին։ Ուզում եմ հարցնել, այդ ի՞նչ է փոխվել, թե Նախիջևանի վտանգն անցավ։ Այս իրավիճակն է, որ մեզ տանջում է եւ մենք ձեզ ենք դիմում, ասաց Սարգսյանը։ Հայաստանի Հանրապետության ԱԺ պատգամավորը նրանց ավտորիտար կոչեց, իսկ նրանք մեզ բռնազավթիչ։ Իրանցիներն ունեն հետաքրքիր մի առած, որը կարելի է բառացի այսպես թարգմանել. «Եթե քո արածին հակադարձում են, դրա համար չպիտի դժգոհես»։ Մեր պատգամավորը նրանց ավտորիտար կոչեց, իսկ նրանք մեզ բռնազավթիչ։ Հաշիվն առայժմ 1-1 է, ոչ ոքի։ Այս մասին նշում է քաղաքագետ իրավաբան Ռոբերտ Մարկարյանը եւ ընդգծում, որ Իրանի զարգացումներին հետևողները կհասկանան, որ նման բնութագրում ու արտահայտություն Իրանի պաշտոնատարները հաճախ օգտագործում են Պաղեստինի եւ Իսրայելի մասին արտահայտություններում։ Կարծում եմ, հատկապես Հայաստանի իշխանապահությունից հետո շարունակ Իրան-Հայաստան հարաբերությունները կառուցողական ու դրական բնութագրող մեր հարգելի իրանագետների պարտականությունը պետք է լինի մեկնաբանել, թե ինչպես եղավ, որ Իրանի զինվորական բարձրաստիճան մի պաշտոնակատար հայտարարության մեջ Հայաստանն անուղակի բռնազավթիչ անվանեց, իսկ Հայաստանի կողմից իրականացված բռնազավթումն Իրանի կողմից անընդունելի։ 3 հունվարի 17-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 2:30-ի սահմաններում անհայտ անձը սև գլխարկով եւ ակնոցներով մտել է Բաղրամյան պողոտա 85 հասցեում գտնվող SAS սուպերմարկետ եւ մոտեցել աշխատակցին։ Նրան փոխանցել գրություն եւ ատրճանակի նմանվող առարկան ուղղելով նրա կողմը ասել է, որ իր կողմից նրան մեկնած թղթի վրա գրություն կա, կարդա։ Ինչպես հայտնում են, թղթի վրա գրված է եղել, որ ինքը պահանջել է գումար եւ սպառնացել է, որ իր մոտ կա զենք եւ պայթուցիկ, եւ եթե գումարը չվճարեն, սուպերմարկետը պայթեցնելու է։ Կայքի տեղեկատվություններով աշխատակիցը, որը նշված է սուպերմարկետի 25-ամյա մենեջերն է, մերժել է նրան եւ երբ փորձել է մոտենալ անկոչյուրը, դիմել է փախուստի։ Փաստի արդիվ քնչական բաժնում ավազակային հարցակման հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը տիկնոջ հետ սեղանի թենիս է խաղացել, որի տեսանյութը հրապարակվել է համացանցում։ Լավ լուր։ 3 արթիկի ծննդատանը Լույս աշխարհին եկել 2017 թվականի մայիսի 20-ին Թալիշում զոհված Կարեն Սարիբեկի Դանելյանի երկվորյա եղբայրները։ 40-ամյա մայրը Թինա Թորոսյանը հուզված եւ շփոթված է եղել։ Եվ վերջում մեկ մշակութային լուր։ Տիկնիկային թատրոնում կռիվ է ընկել։ Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնում կռիվ է ընկել։ Թատրոնի մի քանի աշխատակիցներ հաստիկային անհամատեղելիության ու խնդիրների պատճառով բողոքում են թատրոնի տնօրեն եւ գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանից։ Ավելին, աշխատակիցները պատրաստվում են դիմել դատարան։
Հոգնել եք ամանորյա սեղանի ձևավորումից, տորթեր պատրաստելուց։ Հոգ չէ, մենք կօգնենք ձեզ։ Մեզ մոտ կարող եք պատվիրել տորթեր ցանկացած առիթի համար։ Մենք պատրաստում ենք մեծագույն խնամքով եւ մեծ պրոֆեսիոնալիզմով։ Ձեր ամանորյա սեղանի տոնական տեսքը վստահեք մեզ։ Մենք կարդալ